Բարև ձեզ եւ բարի գալուստ Stormgrace։ Սա մեր հերթական անվճար դասընթացն է Python 2-րդ մակարդակ։ Այս դասի ընթացքում շարունակելու ենք խոսել օբյեկտ որոշած ծրագրավորման մասին, այս անգամ կոնկրետ խոսելով արդեն ժառանգականության մասին։ Ինչ է իրենից ներկայացնում ժառանգականությունը ծրագրավորման մեջ։ Պատկերացնենք մի այսպիսի իրավիճակ, երբ մենք նույն ծրագրում ունենք երկու կլասներ, երկու տարբեր կլասներ, Եվ պետք է առաջին կլասի միջից վերցնենք տվյալները եւ օգտագործենք երկրորդ կլասի մեջ։ Այս դասի ընթացքում մենք ստեղծելու ենք երկու տարբեր կլասներ եւ ժառանգականության միջոցով օգտագործենք առաջին կլասի միջի գործիքները։ Տեսեք, մենք շարունակել ենք նախորդ ծրագիրը ավելի կատարելագործել։ Եթե նախորդ ծրագրում մենք նախորդ քայլերով մենք կատարել ենք հետևյալ գործողությունները, ստեղծել ենք class, որի միջոցով մենք կարողանում ենք ավտոմատ կերպով տպել աշխատակիցների անուն ազգանունները, էլեկտրոնային հասցեները եւ աշխատավարձի չափը։ Այս անգամ արդեն ստեղծելու ենք manager եւ developer class-ները։ Տեսեք, հիմա սկսենք գրել, ընթացքում արդեն բարդ կլինի։ Ահա, գրում ենք class developer եւ փակագծերի մեջ նշում ենք employee class-ի անվանումը, այս առաջին class-ի անվանումը, որպեսի մեր employee class-ից ժառանգի բոլոր այն գործիքները, որոնք որ արդեն կան։ Հիմա տեսեք, շարունակենք։ Այստեղ արդեն ոչ թե race amount հրամանը, փոփոխականը, ոչ թե գրում ենք 1.4, այլ գրում ենք 1.1 developer-ի համար առանձին աշխատավարձի բարձրացնող գործակից ենք ստեղծում։ Ստեղծում ենք race amount եւ նրա մեջ տեղադրում ենք 1.10 գործակիցը, 1.1 գործակիցը, եւ այնուհետեւ ստեղծում ենք dev init self, այսինքն copy-ն ասած copy paste ենք անում սա, բայց մի տարբերությամբ, որ այստեղ պետք է գրենք ծրագրավորման լեզուն, այն ծրագրավորման լեզուն, որով տվյալ developer-ը աշխատում է։ Հիմա տեսեք, գրում ենք first, last, pay եւ նշում ենք prog length, այսինքն programming language։ Այնուհետեւ նշում ենք super հրամանը եւ տալիս ենք init first, last եւ pay։ Իսկ self գործիքի միջոցով prog language փոփոխականին հղում ենք կատարում հենց իրեն prog language։ Ահա, այսքանով մենք ստեղծեցինք developer ֆունկցիան, սա կարելի է արդեն ջնջել։ Ահա, հիմա հաջորդ գործողությամբ մենք ստեղծելու ենք manager ֆունկցիան։ Ահա, տեսեք, ստեղծում ենք class manager անվանումով եւ նրան հրամայում ենք, որ նա ժառանգի employee class-ը, class-ից բոլոր տարերը, այնուհետեւ նշում ենք dev init self եւ այնտեղ նշում ենք first, last,
last, pay, և արդեն նշում ենք ոչ թե ծրագրավորման լեզուն, այլ employees գործիքը, կամ այսպես ասես փոփոխականը, որին default տալիս ենք non հրամանը, non արժեքը, կամ none, super, և նրան տալիս ենք init, first, last, pay, և նրան պայման ենք տալիս, եթե employees փոփոխականը դատարկ է, is non, նրան կամ նրան վերագրված է նան արժեքը, թող տպի self get employees, կատարի հետևյալը, employees այսինքն վերադարձնի դատարկ զանգված, հակառակ դեպքում else self get employees, և նրան վերագրի employees փոփոխականի ողջ պարունակությունը։ Ահա, հիմա տեսեք, ստեղծում ենք եվս մեկ ֆունկցիա, manager ֆունկցիայում, def, add, add, amp, որին պետք է վերագրենք amp փոփոխականը։ Հիմա տեսեք, սա ստեղծում ենք նրա համար, որպեսզի կարողանանք հեշտությամբ աշխատակցին գրանցել կամ հեռացնել, տվյալ ֆունկցիան ավելացնելու համար է։ Հիմա տեսեք, նշում ենք if amp not in self employees self employees get append ահա, տեսեք, մենք ասում ենք, եթե տվյալ ֆունկցիայի ներսում գրել ենք, եթե amp փոփոխականի արժեքը չկա employees-ի մեջ, այսինքն employees զանգվածի մեջ չկա, թող ավելացնի, append անի։ Հիմա տեսեք, հաջորդ ֆունկցիայով գրում ենք def remove employer amp, և նրան տալիս ենք նորից amp փոփոխականը, այնուհետև if employer in self employees, ահա, և նրան մեջ գրում ենք, եթե employer-ը կա employees-ի մեջ, employees զանգվածի մեջ, ապա թող հեռացնի, self, self get employees get remove, ինչը remove անի, employer-ը, amp-ի, այսինքն amp-ի փոփոխականի վերագրված արժեքը։ Հիմա տեսեք, հաջորդ մեր ֆունկցիան դա արդեն print-ն է, print ֆունկցիան է, հիմա տեսեք, def, այն անվանում ենք print employer, և նրան վերագրում ենք հետևյալը, հիմա տեսեք, գրում ենք for amp in self employees, և
print է անում, հետևյալ գործողությունը employees full name, տեսեք, ինչ ենք անում, երբ որ կանչում ենք տվյալ ֆունկցիան print employer-ը, նա սկսում է ցիկլով ցիկլը պտտել եւ ստուգել, եթե employer-ին վերագրված արժեքը գոյություն ունի employees զանգվածում, թող տպի հետեւյալը, այսպիսի նշան, պայմանագրը մենք նշել ենք սա, եւ նշի employer-ի full name-ը, full name-ը դա արդեն employer, employee ֆունկցիայից վերցնում է full name ֆունկցիան եւ տպում է դա։ Հիմա տեսեք, սա ջնջենք, որպեսզի մեզ չխանգարի, ահա, հիմա մեզ պետք է, որպեսզի վերադարձնենք developer-ի տվյալները, ահա, սա, developer-ի տվյալները գրելու համար, ինչ ենք մենք անում, նշում ենք dev 1, փոփոխական ենք ստեղծում, developer 1 փոփոխական ենք ստեղծում, որի վերագրում ենք հետևյալը, developer, նշում ենք նրա անունը, Արման, նշում ենք նրա ազգանունը, Հարությունյան, նշում ենք նրա աշխատավարձի չափսը, 250 000 դրամ, և նշում ենք նրա ծրագրավորման լեզուն, այսինքն ինչ ծրագրավորման լեզով է նա աշխատում տվյալ կազմակերպություն, Python, հիմա ստեղծում ենք արդեն developer 2 անվանումով փոփոխական, որին վերագրում ենք հետևյալը, developer, օրինակ Դավիթ, Դավիթ Ղազարյան, նրա աշխատավարձը ևս 250 000 է, և նա աշխատում է արդեն C# ծրագրավորման լեզու, հիմա տեսեք, նշում ենք print աշխատակցի L ոստը, և նշում ենք developer 1-ի email-ը, այնուհետև նշում ենք print նշում ենք ծրագրավորման լեզուն, և նշում ենք developer 1-ի արդեն programming language, ծրագրավորման լեզուն, հիմա run տանք և տեսնենք արդյունքը ինչ է ստացվում, ահա, կոնսոլում մեծ վերադարձրը հետևյալը, աշխատանքային էլ.post-ը, arman.harutyunyan@company.com և ծրագրավորման լեզուն Python, ահա, հիմա սա հեռացնում ենք և շարունակում ենք, և սա նույնպես, որպեսզի մեզ ամեն անգամ չվերադարձնի այդ արժեքները, հիմա տեսեք, վերադարձնում ենք արդեն մենեջերի տվյալները, մենեջերի տվյալները սրանք են, հիմա տեսեք, ստեղծում ենք մի փոփոխական, MGR 1 հավասար է manager, ով է մեր manager-ը, Գևորգ, անունը Գևորգ, ազգանունը Մարտիրոսյան, նրա աշխատավարձը 120 000 դրամ,
ումն է նա ընդունել աշխատանքի, ընդունել է աշխատանքի developer 1-ի, ասը, developer 1-ին է նա ընդունել աշխատանքի, հիմա տեսեք, print ենք անում, նրա էլեկտրոնային հասեն, MGR1, manager 1-ի տվյալները, և նրա էլեկտրոնային հասեն, այսինքն մենեջեր 1-ի էլեկտրոնային հասեն պետք է մեզ վերադարձվել, այնուհետև MGR1 get print employee, հիմա տեսեք, նրա էլեկտրոնային հասեն հետևյալն է, առաջին տողով մենք տպեցինք Georg Martirosyan schnick company.com, իսկ ինչու վերադարձրեց Arman Harutyunyan-ի անունն ազգանունը, քանի որ նրան հրամանային տվել, որպեսի ծրագրին հրամանային տվել, որպեսի տպի մենեջեր 1-ի ընդունած աշխատակիցների անվանումները, այսինքն այն աշխատակիցների անունը կամ անունները, որոնք ընդունել է հենց մենեջեր 1-ը, տվյալ պարագայում Georg Martirosyan-ը։ Նա սա արդեն աշխատացրեց հետևյալ ֆունկցիայով print employee, այսինքն մենք նրան նախորդ տվեցինք, որ նա հրավիրել է աշխատանքի developer 1-ին, այնուհետև print-ը անում նրա էլեկտրոնային հասցեն, manager 1-ի էլեկտրոնային հասցեն, և manager 1-ի ընդունած աշխատակիցների անունները, հիմա տեսեք, երրորդ քայլով մենք ինչ ենք անում, երրորդ քայլով մենք ավելացնում ենք նոր աշխատակից, օգտագործելով արդեն add employer-ը ֆունկցիան, ասա, և տեսեք, գրում ենք MGR 1 get add employer, add employer, և նրան տալիս ենք developer 2-ս, այսինքն նա հրավիրեց արդեն developer 2-ին, հիմա սա կոպի անենք և տեղադրենք այստեղ, և սա ճնջենք, հիմա տեսեք, տպեց մեզ, վերադարձրեց մեզ նրա էլեկտրոնային հասեն, մենեջերի էլեկտրոնային հասեն, և նրա կողմից ընդունված աշխատակիցներն Արման Հարությունյան և Դավիթ Ղազարյան, այսինքն նա արդեն ունեցավ երկու հրավիրած աշխատակից, այսինքն նա հրավիրել է երկու աշխատակցի, Արմանի և Դավիթի, հիմա տեսեք, չորրորդ քայլով արդեն մենք հերացնում ենք աշխատակցին, ով է հերացնողը արդեն մենեջեր 1-ը, remove employer, և հերացնում ենք developer 1-ի, հիմա տեսեք, սա ճնջենք, և վերադարձենք այստեղ, տեսեք, Արման Հարությունյանը դուրս եկավ և մնաց միայն Դավիթ Ղազարյանը։ Այսօր այսքանը, ստեսություն, մինչ նոր հանդիպում։